Բարի երեկո։ Եթերում է հեռանկարը։ Մարդիկ իրենց էությամբ բավականին անհամբեր են։ Երբ գալիս է ձմեռը եւ ձյուն չի գալիս, մենք ասում ենք՝ երբ է գալու ձյունը, որ իսկական ձմեռ լինի։ Երբ գալիս է ձյունը եւ մնում է ինչպես հիմա, մենք ասում ենք՝ երբ է այդ ձյունը հալվելու, որ գարուն սկսվի։ Հատկապես ձմեռ գարուն անցումը մարդկանց մոտ ինչ որ հույսեր, ինչ որ սպասելիքներ է առաջացնում։ Բնականաբար ամեն մարդու մոտ սպասելիքը տարբեր է։ Նկատվում է, որ արդեն այսօրվանից ինչ-որ մաս սկսում է փոխվել։ Գարնան եմ տեսակ ավելի ուրիշ ձև ես լինում։ Ես արդեն հասրել եմ սիրահարվել։ Հայերան շրջանառության արագացման հետ միասին դա տեղի ունի։ Կենսական բոլոր ուժերը ակտիվանում են։ Դայակ է բերում է տրամադրություն։ Կարևոր երջանկություն եմ կարծով գոլդ համարնելու թվերը կապչուն են դրա հետ ընդհանրապես։ Ոնց կարող է գարունը դեպրեսիվ լինել։ Չգիտեմ, ավելի շատ նախընտրում եմ Վալենտինը։ Սուրպրայզն ենք շատ սիրում, բայց դե Վալենտինն է, որ համաշխարհային ընդունված է որպես իրահարների տոն, էլի նշում ենք։ Կարնանային թեմաներով մենք այսօր զրուցում ենք հոգեբան Խաչատուր Գասպարյանի եւ նյարդաբան Հովանես Մանվելյանի հետ։ Շնորհակալություն բարնայք, որ եկել եք։ Ես ուզում եմ սկսել օրվա խորհրդից, այսպես ասած։ Արդյոք դուք պատահական եք համարում, որ թե Սուրբ Վալենտինի եւ թե Սուրբ Սարգսի տոները նշվում են հենց գարնանամուտին, այսինքն ձմեռվա վերջին ամսվա ընթացքում, Խաչատուր։ Ես գտնում եմ, որ դրա մեջ հավանաբար կա ինչ-որ ժողովրդական իմաստություն, որովհետեւ անցումային շրջանում ձմեռը, խոր ձմեռը մարդկանց մի տեսակ կարծես միապաղաղ կյանք է փոխանցում եւ հավանաբար անհրաժեշտ էր ինչ-որ բանով թարմացնել, գեղեցկացնել մեր կյանքը։ Այսինքն մենք կարող ենք ասել, որ բնության փոփոխությունը ինչ-որ նյարդաբանական կամ ֆիզիոլոգիական փոփոխություն է առաջացնում մարդու մեջ, որը եւ հիմք է դառնում ժողովրդական ծեսերի կամ տարբեր կրոնների եւ բոլոր ժողովրդների մոտ կրոնների այդ ծեսերի համար։ Բոլորիս ուղեղը, անկախ նրանից, որ կրոնն ենք պատկանում, թե որ ազգին, աշխատում է միայն եւ միայն նույնպես։ Եվ այդ ցիրկադային ռիթմերը, այսինքն այն ռիթմերը, որոնց շնորհիվ մենք գիշերը քնում ենք, առավոտյան զարթնում ենք, աշնանը պատրաստում ենք ձմեռվանը, ձմեռը, երբ որ ավարտվում է գալիս է գարունը, ամբողջ այդ շրջադարձը բնության մեջ պայմանավորված է լինում մեր ուղեղի աշխատանքով։ Եվ իհարկե ուղեղը ուզում է երջանկություն, ուղեղը սպասում է, ակնկալում է, երբ է պրծնելու այս սառը ձմեռը, եւ գուցե դրա համար ամենահաճելի բանը սիրահարված լինելը, դրական էմոցիաները, եւ դրա համար էլ ոնց որ նշելով այս տոները, մենք սկսում ենք մուտք դեպի գարուն։ Բոլորին հայտնի է, որ երբ որ դերընդ առաջից հետո գրակը վառվում է, երիտասարդները թրում են, թրչում են գրակի վրայով, դրանից հետո սկսվում է տաքանալ եղանակը, գարունը։ Հուսով եմ, որ վաղը այս պրոգնոզը կդառնա ճշմարիտ եւ կտաքանա։ Բայց դուք օրթերևութաբան չեք, չէ՞, դուք չեք կարող ասել։ Ես նյարդաբան եմ, եւ ես կարող եմ ասել մի բան, որ երբ որ մարդ իրեն երջանիկ է զգում, ամենացրտաշուն ձմեռն էլ նրա համար հաճելի է, ամենաշոգ ամառն իր սիրելի հետ նա կարող է անցկացնել երջանիկ։ Բայց եթե մարդը խոցելի է, եթե մարդ ունի որոշակի պրոբլեմներ, ապա չնչին ջերմաստիճանի տարբերությունը նրա համար կդառնան անլուծելի մի խնդիր, տրամադրության ակման պատճառ, հիվանդության սկզբի պատճառ։ Այսինքն մենք կարող ենք ասել, որ այդ ամենը օգտագործում են թե ասենք հեթանոսական քրմերը, շամանները, թե քրիստոնեական քահանաները, թե մոլաները, բոլորը օգտագործում են այդ ամենը իրենց ինչ որ ծեսերը կատարելու համար։ Միանշանակ, իհարկե, չէ՞ որ սա մարդկության հազարավոր տարիների փորձն է, եւ նմանատիպ տոները, այսօրվա քրիստոնեական տոները ունեցել են նաեւ հեթանոսական շրջաններում։ Չէ՞ որ այն, որ մուսուլմանները նշում են որպես Նավրուզ, գարնան սկիզբը, դա ընդհանրապես գալիս է պարտի 22-ը, երբ որ հավասարվում է գիշերվա եւ ցերեկվա երկարությունը։ Ես ուղղակի ուզում եի ասել, որ հավանաբար մեզանում պակասել են համընդհանուր տոնները։ Մեր նախորդ փորձառությունը խորհրդային շրջանը, երբ որ մենք ավելի դպրոցական էինք կամ երիտասարդ, ես հիշում եմ, որ թե Մոսկվայում, թե Լենինգրադում, ցան կացած քաղաքում նույն օրերին, օրինակ մայիսի 1-ին եւ նոյեմբերի 7-ին, նույն կերպ գրեթե տոնվում էր եւ ձևավորվում էր արհեստական կամ գոնե հատուկ մտածված ձևով մենքի յուրահատուկ զգացում։ Մենք
նրանցից մեկն է։ Տիարն ընթառաճը մենք ազգովիչ ենք նշում, ասես ձեզ։ Դուք չեք նկատել, որ տիարն ընթառաճը անգամ մենք բոլորս չենք, որ այդպես նշում ենք, նշում են այն ընտանիքներում հատկապես, ովքեր որ այդ տարի ունեցել են ամուսնություն։ Ճիշտ է։ Եվ հետո արդյոք դա համահայկական տոն է։ Դա ընտանիքների այն զույգերի համար է, ովքեր այդ տարի առաջին անգամ անցնում են այդ օրերի միջով, այսինքն նրանք միասնությունը առաջին անգամ անցնում է փետրվարի 13-ով։ Սեպտեմբերի 21, չէ՞։ Դա ինչպես է դրա մեջ մենքը ձևավորվում։ Եթե դա էլ չի, ուրեմն նոր տարին է, որովհետև ուտելը, խմելը, հետո բաց գալը, դա մեր մենքի ձևավորումն է, այդպես չի, Հովանես։ Ընդունում եմ, ասեմ ցավոք սրտի, մենք ունենք սկո օրեր, օրեր, որոնք ազգովի պարտադիր նշվում են։ Այդ ժամանակ ամբողջ ազգով գնում ենք ծիծեռնակաբերդ ապրիլի 24-ին, բոլորի սրբազան պատն է, բայց իրականում ճիշտ է, համաձայն եմ, որ մենք ուրախանալ չենք կարողանում ազգովի։ Լավ, ես վերադառնում եմ Գարնանը, եւ խնդրեմ գիտականներին ապացուցեք Գարնան եւ սիրո կապը, կորելացիան, որը գոյություն ունի բոլոր ժողովրդների եւ մեր ժողովրդի ավանդույթներում։ Գիտեք, հոգեբանական տեսանկյունից համարվում է, որ ձմռան ընթացքում մարդը մի քիչ հյուծվում է, որովհետև օրգանիզմի պաշարները սպառվում են։ Գարնան գալուստը փաստորեն պետք է ինչ-որ արժևորվի, նոր ստիմուլներ, ասենք, ազդակներ են պետք մարդուն։ Եվ ինչպես նշանավոր մի հոգեբան, հոգեվերլուծող Կարեն Խորնին է ասել, մարդը մի արարած է, որ երկու բանի կարիք ունի՝ սիրո և կախյալության։ Մենք ժամանակ առ ժամանակ ես կարծում եի անկախության։ Դա թվացյալ անկախություն, թվացյալ ձգտում է, որ մենք կարծում ենք ձգտում ենք, բայց անկախությունը իրականում դա շատ սարսափելի մի բան է։ Հոգեբանական տեսանկյունից ավելի լավ է մենք ունենանք պատասխանատվություններ և կախյալություն։ Կախյալությունը մենք պետք է առողջ ձևով դիտենք։ Կախյալություն կարող է լինել ձեր հոբիները, ձեր աշխատանքը, որ սիրում եք, սպորտը, բայց կա նաև ցավոք սրտի կախյալության բացասական, այսինքն ալկոհոլը, թմրամիջոցը, թմրամիջոցը, խաղամոլությունը, լավ, սերը, վերցնենք սերը այնուամենայնիվ, հա, Հովանես։ Ինչ որ բջջների մեջ ինչ որ բան է կատարվում Գարնանը, որ մարդիկ ավելի շատ են սիրահարում կամ ձգտում են սիրել կամ ինչ որ այսպիսի բան։ Մարդը ընդհանրապես բարձրագույն կենդանին է, թագավորն է բնության աշխարհի, իսկ միթե գրբիայի մարդկանց մոտ է դա տեղի ունենում, տեսեք բնության մեջ ինչ է կատարվում։ Այո, Գարուն է Մաուգլի, Գարուն է Մաուգլի, եւ դա անխուսափելի է, եւ փառք Աստծո մարդկանց մոտ է։ Ձմեռվա քնից հետո, երբ որ մեր ռեակցիաները նվազած են, երբ որ մեր ցանկությունները պակասած են, բոլորի մոտ սկսում են հորմոններ արտադրվել, երջանկության հորմոններն են, քանակն է ավելանում։ Արևի քանակը ավելանալով, որը ազդում է մեր վրա, բերում է, որ այնպիսի վիճակի, որ հատուկ կորիզներում գլխուղեղում սկսում են առաջանալ քանակը ավելացնող սերոտոնինի քանակը, դոպամինի քանակը, բջիջները։ Սա բերում է այն նրան, որ դուք ասում եք սեր։ Օրինակ այդ դոպամինը եւ մնացած, հա, սերոտոնինը, մենք կարող ենք միանգամից սրսկել եւ բրծնել, ոչ մի գարուն չսպասենք, բոլոր սեզոններին դա ունենանք։ Ոչ, որովհետեւ միայն սրսկելով նա կմնա սրսկած տեղը, նա չի անցնի գլխուղեղ։ Հա, ակա այդպիսի հոգեբանական եւ ֆիզիոլոգիական, հա, կարծրատիպ, ձմեռը նեղություն է, ձմեռը դժվարություն է, իսկ գարունը այդ վիճակից դուրս գալու միջոց է։ Ձմեռը գալիս է, ապա ծրտում է, հարց է բար, նոր սոցիալական հարցեր են ծագում, բնակարանը ջերմացնելու համար, ճանապարհին վայր չընկնելու համար, հոսանք ավելի շատ է ծախսվում եւ բոլորը իրենց վրա զգում են ձմեռվա դժվարությունները։ Միանգամից ազատվում ես դրանից, թեթևանում ես, ու դուրս է գալի, որ արևը կա, որ ջերմացնում է քեզ, տաքացնում է, ունես քո սիրելիին, ունես քո երջանկությունը, դրանից լավ բան։ Գիտեք, ձմռանը մի յուրահատուկ կարևոր զգացում էլ է առաջանում։ Դա այն է, որ եթե մենք ապահովենք, որ փողոցները օրինակ մաքրված են, մեր տունը ջերմացնում է, ձմռանը թե կուս։ Ձմռանը ապահովենք։ Այո, ապահովության, եթե ապահովենք։ Ահա։ Եթե վստահ ենք, որ մենք վաղվա համար ունենք բոլոր հնարավոր միջոցները բավարարելու մեր պահանջները, ձմեռը կարող է դառնալ հաճույքի եւ բավականության աղբյուր, որտեղ մենք կարող ենք գնալ չմուշկներ, ասենք, վերցնել, քաղաքից դուրս գնալ։ Իսկ ապահովված երկրներում ձմեռը նեղություն չի։ Ձմեռը ունի նաեւ իր բավականին հետաքրքիր գեղեցկությունները, մարդիկ միլիոնավոր գումարներ են ծախսում, որպեսզի գնան ձմռանը անցկացնեն Ալպերում եւ այնտեղ անցկացնեն իրենց 15-20 օրը։ Ավելացնեմ նաեւ, որ հոգեբանության մեջ կա նաեւ տխրության հաճույք։ Այո։ Դա մելանխոլիա։
Չէ, չէ, երբ որ դուք ասենք մի գեղեցիկ բանաստեղծություն եք կարդում, որտեղ տխրություն կա, ֆիլմ եք դիտում որպես դրամատիկ տեսարաններ են, բայց կա անգլերեն ասում են joy of melancholy, մելանխոլիայի հաճույքը, այդտեղ կա մի էլեմենտ, որ մենք կարող ենք պատահել նաև լուսավոր կամ պայծառ տխրություն ունենանք, մեր տատիկներին ասենք, մեր պապիկներին հիշելիս, դրա մեջ միայն բացասականը պետք չի տեսնել։ Իսկ այդ բոլոր դրական բաները ինչ կապ ունեն գարնանային դեպրեսիայի հետ, մենք դրա մասին կխոսենք գովազդային ընդմիջումից հետո։ Եթերում է հեռանկարը, մենք խոսում ենք գարնան և այդ եղանակի հետ կապված դրական և բացասական էմոցիաների մասին, իմ հյուրերն են հոգեբանը և նյարդաբանը, այնուամենայնիվ գարնանային դեպրեսիայի մասին։ Ինչ կասեք, այդքան լավ բաներ ասացինք գարնան մասին, այնուամենայնիվ մարդիկ ասում են, այ ես գարնանը դեպրեսիայում ապրում, ինչ է դա նշանակում, Հովանես։ Կան որոշակի հիվանդություններ, որոնց բնորոշ է գարնանը, գարնանային դեպրեսիաները, սրացումները, եւ այդ հիվանդությունների դեպքում սովորաբար պայմանավորված կամ բուն հիվանդությունով կամ իրավիճակով մարդիկ կան, որ իսկապես ստանում են դեպրեսիա, եւ նա իսկապես գիտակցելով իր վիճակը հասկանում են ցավերը, գլխացավերը, թուլությունը։ Դուք նոր ասում եք սերոտոնին, դոպամին եւ այլն։ Եվ այդ չի հակասում ձեր ասածին։ Ոչ, չի հակասում, որովհետեւ խոսքը չէր գնում այն մարդկանց մասին, որոնք հիվանդ են։ Եվ նրանք միշտ խոցելի են լինում ամեն ինչին, եւ ժամանակի փոփոխությանը, եւ եղանակի փոփոխությանը, եւ գարնան սկզբին, եւ ամառվա վերջին, եւ ձմեռվա սկզբին։ Եվ տարիքին, չէ՞, պարտադիր։ Այսինքն այս մարդկանց համար նրանք դառնում են խոցելի ցանկացած արտաքին ազդակի նկատմամբ։ Արևի վրա եղավ ժայթքումը, նրանք իրենց վատ են զգում, երկարատև ձյուն եկավ, նորից իրենց վատ են զգում։ Նրանք չեն ձևացնում, հա՞։ Բացարձակապես նրանք ուղղակի ավելի խոցելի են նրան, ինչ որ մենք առողջ մարդիկ կարողանում ենք դիմակայել։ Մարդիկ չեն չափազանցնում իրենց այդ դարդերը, այդ դեպրեսիայով։ Կան իհարկե մարդիկ, ովքեր կյանքի իմաստ են դարձնում իրենց խնդիրները։ Գիտեք, երբեմն մենք պետք է դժվարություններ ունենանք, որ շարունակենք ապրել։ Հակառակ դեպքում կյանքը կդառնա անիմաստ։ Բայց բոլոր մարդկանց մասին այդպես չի կարելի դատել, որովհետև կա այդպիսի փաստ, որ հոգեկան դժվարությունները ավելի սրվում են գարնանային այդ անցումների ժամանակ և հատկապես աշնանից ձմռան անցման ժամանակ։ Այդ երկու դրանք կոչվում են սեզոնային կամ այսպես ասած եղանակային խնդիրներ։ Եվ գիտեք, մենք բոլորս ունենք դեպրեսիայի ապրման փորձ։ Դուք էլ, ես էլ իրավիճակներ ենք ունեցել, երբ որ մեր տխրությունը կապված է եղել ինչ-որ իրավիճակի հետ։ Մենք հուսահատվել ենք, հիասթափվել ենք, մենք էլ ենք հիվանդ։ Դա նշանակում է, որ մենք էլ պիտի պատրաստ լինենք, որ չենք կարող սпасել միայն դրական և երջանկության հույզեր։ Մեր կյանքում ցավոք նաև տեղ ունեն բացասական տհաճ տպավորությունները։ Եվ երբ որ դրանք պատահում են, մեզանից յուրաքանչյուրը իր ձևով վերաբերմունք է ցուցաբերում կամ կարող է անցնել դեպի դեպրեսիայի, և դա արդեն կարող է տրամադրության խանգարում լինել։ Մեր դեպրեսիաները մենք հաղթահարում ենք, դա կարճ է տևում, և դա համարվում է նորմալ ռեակցիա նորմալ իրավիճակին։ Եթե մեր բարեկամներից մեկը ծանր հիվանդություն է ստացել, բնական է, որ մենք տխրենք, մեր սիրելի մարդը, հարազատը ծանր հիվանդացել, մենք պիտի տխրենք։ Բայց դեպրեսիան ինքը կլինիկական առումով բոլորովին ուրիշ բան է նշանակում, այն չէ, ինչ որ ժողովրդական խոսքի մեջ «Վախ, ես դեպրեսիայի մեջ եմ» գա, կամ «Ես ստրեսի հիմա, ստրես բառը, դեպրեսիա բառը, սեր բառը», երևի ամենաչարաշահված բառերն են։ Ախր սերն էլ է, հա, մասնագիտական խնդիր, այսինքն որևէ մեկ ընդունակ է սիրո, որևէ մեկ ընդունակ չէ։ Այդպես է, հա։ Գիտեք, սիրո օբյեկտներից կախված է։ Մենք գիտենք, որ ըստ օբյեկտների կա սիրո շատ տեսակներ, բայց շատ տեսակներ մեզ պարտադրված են։ Մենք չենք ընտրում մեր մայրիկին, մեր ծնողներին կամ ասենք մեր հայրենիքը, շատ դեպքերում մեր կրոնը։ Ուրեմն սիրո տեսակները մեզ պարտադրված են իծնե։ Միակ տեղը, որտեղ մենք կարող ենք ընտրել, դա էրոտիկ սերն է եւ մեր ընկերների նկատմամբ։ Դա դեպրեսիա էրոտիկ սերը։ Էրոտիկ սերը միշտում են հակառակը, հակադեպրեսանտ է։ Ընդհանրապես հակադեպրեսանտների մասին, այ ռուսական ավանդական ձև կա, հա, դեպրեսիան հաղթահարելու։ Ավանդական ձևը խորացնում է դեպրեսիան։ Հա։ Իհարկե, երկրորդային դեպրեսիա ինքը։ Նա հայտարարակ դեպրեսիա է եւ նա կդառնում է մի պատճառ, երբ որ մարդը ուղղակի խորտակվում է դեպրեսիայի մեջ։
Բայց ուզում եմ ասել, որ դեպրեսիա բառը մենք անհիմն շատ-շատ ենք օգտագործում։ Երիկ է մի օր անտրամադիր լինել, դա անվանվում է դեպրեսիա։ Իսկ տրամադրության այդ ալիքաձև փոփոխությունները դա բոլոր մարդկանց էլ բնորոշ է։ Եվ դեպրեսիա ասելով, դա խոսքը գնում է բավականին ծանր հոգեական վիճակի մասին։ Որն է ամենալավ հակադեպրեսանտը։ Իհարկե, եթե մարդ կարողանա զբաղվել աուտոտրեյնինգով, օղին դեղամիջոց չի, ըստ ձեզ։ Ես ձեզ ասեմ, որ օղին եւ բոլոր ալկոհոլային խմիչքները ունեն անտիդեպրեսիվ էֆեկտ։ Այդպիսի նշանակություն կա ունենում։ Եվ մարդու մոտ ճրիմացաբար կարծիք է ձևավորվում, որ խմելով ինքնագնահատականը բարձրանում է, տրամադրությունը դառնում է ավելի սովորական, տագնապները հեռանում են։ Ուրեմն ինչու չխմել։ Բայց պետք է ասել, որ կարճ ժամանակից խմիչքի պահանջը մեծանում է, եւ երբ մարդը սկսում է կախված լինել խմիչքից, արդեն դա կախյալության վատ դրսևորումն է, հա, որ կա։ Այո, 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 եւ գումարած դրան, որ ինչքան հետագայում մենք երբ որ շատ ենք օգտագործում խմիչքը, արդեն պետք է նաեւ մտածենք, որ ինքը այլևս անտիդեպրեսիվ էֆեկտ չունեն, որտեւ անոթների այդ փոփոխությունը, որ նեղանում են հետո, դրան կարող են երկրորդային նոր խնդիրներ առաջացնել։ Կան նաեւ թաքնված դեպրեսիաներ, ալկոհոլիզմը, նարկոմանիան։ Ժողովրդականն էլ ասած գումարի բազությունը դեպրեսիա է։ Նա թաքնված դեպրեսիայի դրսևորումը կարող է լինել։ Երբ որ մարդ կորցնում է իր սեփական խնդիրները լուծելու հնարավորությունը, եւ նա գնում է գումար խաղալով, փորձելով այնտեղ գտնի իր իրական աշխարհը, նա հեռանում է իր սեփական խնդիրներից։ Տեսեք, ժամերի մասին այն ամենայնիվ կարճ ուզում եմ հարցնեմ։ Ինչպես դեպրեսիան իմ սիրողական կարծիքով, այդպես էլ ժամեր փոխելու հետ կապված այդ բաները, մտորումները մարդկանց, որ մենք վատ ենք դրանից զգում, դրանք կարծում եմ իրենց ծուլությունը արդարացնելու երբեմն միջոց են։ Ինձ համար միևնույն է, հիմա ժամը 11-ն է, շատ թե 12-ն է, ես մի 2-3 օրում կսովորեմ դրան։ Ինչու են մարդիկ այդքան մեծ խնդրեմ սարքում դրանից։ Կա մարդկանց մի մաս, որ ավելի խոցելի են արտաքին ազդեցությունների նկատմամբ։ Եվ այդ մասը իսկապես կարող է դժվար տանել ցանկացած փոփոխություն, այդ թվում նաև ժամային փոփոխություն։ Սա մեկ։ Երկրորդը, մենք ունենք որոշակի կենսառիթմեր, որով ապրում ենք այս աշխարհում, եւ այդ կենսառիթմերի վրա բացասական կարող է անդրադառնալ այդ ժամային փոփոխությունը։ Օրինակ, ասենք երկրորդ հերթում սովորող երեխաները արդեն իրենք ընկած են ծանր վիճակում, որովհետև դա ամենավատ ժամանակն է, որ կարելի է դաս սովորել։ Եվ ոչ բոլորս, բայց մենք չգիտենք, հավանաբար մի մասը կա, որ այդ փոփոխությունից կարող է դիսկոմֆորտ ունենալ, տրամադրության անկում։ Ձևեր չեն թափում։ Վստահ եմ, որ ոչ։ Բայց հաշվի առեք, որ գոյություն ունեն ավելի կատաստրոֆիկ փոփոխություններ։ Լոս Անջելեսից գալիս են Հայաստան, ու ժամանակի տարբերությունը 12 ժամ է, փոխարինը 1 ժամի։ Եվ այս դեպքում ո՞նց է լինում։ Քնում են։ Քնում են։ Եվ 1-2 օրվա մեջ էլի գալիս են սովորական նորմային։ Այսինքն մենք կենսաբանորեն բոլոր մեխանիզմները ունենք հարմարվել ժամանակի փոփոխությանը։ Հիմա գալիս է Գարունը, չէ՞, առաջ արդեն քանի 20 տարի, 20 տարուց ավելի մենք փոխում էինք, չէ՞, առաջ էինք տալիս ժամացույցը։ Հիմա չենք տալու, դա լավ է թե վատ է։ Առաջ դա բացատրում էին, որ այդտեղ կա մեծ տնտեսական էֆեկտ։ Պարզա, չկա։ Եթե չկա, էլ ինչ ենք մենք մեր կենսաբանական ժամերի հետ խաղան։ Ես ուզում եմ այդ նորից այդ օրինակ ասեմ, Ամերիկայի Միացյալ Նահանգներում ուսումնասիրել են, թե ինչպիսի էֆեկտներ կա տնտեսական, եւ գնացել են մի գործարան, որտեղ հոսանքը լույսը պակասացնելիս տեսել են, որ աշխատունակությունը բարձրանում է։ Միջդեռ ուզում էին հակառակը ցույց տան, որ քանի որ ցերեկային լույսը երկարում է, ուրեմն աշխատունակությունը բարձրանում է, տնտեսական շահը մեծանում է։ Հետո ավելի ուշ տարիներ անց վերլուծեցին եւ տեսան, որ այնտեղ աշխատում են երիտասարդ աղջիկներ, էքսպերիմենտ կատարողները երիտասարդ տղաներ են, սոցիոլոգներ, հոգեբաներ։ Իրանց մոտ աշխատունակությունը ուրիշ պատճառով էր բարձրացել։ Լույսի հետ ոչ մի կապ չուներ։ Իրանցից յուրաքանչյուրը հետաքրքիր իրավիճակում էր, պոտենցիալ փեսացու էր փնտրում եւ փորձեցին լավ աշխատեն։ Հիմա եթե մենք փոխենք +4-ից մեր գոտին +3, ինչպես որ կառավարությունն էլ առաջարկում, դուք էլ կարծես թե հիմա մենք կսկսենք ավելի լավ աշխատել դրա հետևանքով, հա։ Մենք մեր ժամը այդ դեպքում կհամապատասխանեցնենք մեր կենսաբանական ժամերին, որը ավելի ֆիզիոլոգապես ճիշտ կլինի, առողջ, ավելի առողջ կլինի, որտեղ մեր կենսաբանական ռիթմերը շարժվում է միայն եւ միայն արևի հետ։ Եվ մենք պետք է մեր ժամը համապատասխանեցնենք արևի հետ։ Վերադառնալով օրվա խորհրդին, այսպես ասած, Սուրբ Վալենտինի եւ Սուրբ Սարգսի հակադրությունը, մեկը ավելի էրոտիկ է, հա, մյուսը պակաս էրոտիկ է, ինչ որ այդպիսի բան կա, թե հոգեբանական կամ նյարդաբանական դրանց մեջ
Այս տոնները ստեղծված են հատուկ, որպես երևի թե մարդիկ եւս մեկ անգամ նայեն իրար եւ ասեն, ինչքան են իրար սիրում։ Եվս մեկ անգամ սիրելիները մի հատ համբուր ավել իրար հետ անցկացնեն։ Եվս մի անգամ ձեռքը շոյեն եւ զգալ իրեն ջերմությունը։ Եվ իստում է հենց այս մարդիկ, որ սկսում են այսպես իրար ջերմացնել, ջերմանալ ու եւս սկսում է գարունը։ Ես ուղղակի կուզենայի ասել, որ մարդիկ սիրում են ավելի շատ իրար քննադատել, հայերը հատկապես, չէ՞։ Հայերը ավելի շատ գուցե, որտեղ ով է մեղավոր հարցը շփից դրամայական։ Չէ, դեպի պայծառ տնայնություն, մարդիկ սիրում են քննադատել, դա լավ չի։ Հիմա մի լավ բան ասեմ։ Ես դա եզում ասեմ, որ այնքան շատ ենք մենք մեկս մյուսի կյանքի մեջ ավելացնում բացասական իմպուլսները, որ միգուցե սա շատ լավ առիթ է հարգելի հեռուստադիտողներ, որ փորձեք մեկդ մյուսին ինչ որ մի գեղեցիկ խոսք ասել, փաստել ձեր սիրո եւ ձեր սիրելիի նկատմամբ ձեր զգացումները, նվիրվածությունը։ Եվ դա ինձ թվում է յուրաքանչյուրը կարող է անել, որտեվ կյանքը այնքան արագ է, որ պետք է հասցնել ապրել, վայելել եւ սիրել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ համար։ Եթերում է հեռանկարը, եկեք զինվենք համբերությամբ եւ սպասենք Գարնանը, որը ինչպես ասում են, անխուսափելի է։ Կհանդիպենք վաղը։